աշխարի ամենաջերմ եւ ամենաճաշակով հետեւորդներին կրկին ասում եմ ողջույն։ Ես իրականում ուրիշ պլաններ ունեի, բայց այս անգամով լոգո կրկին սկսում ենք լոգանից, քանի որ անցած անգամ երբ ես ցույց էի տվել եւ հորդորել էի ավելի շատ զբաղվել աչքերտակի խնամքով, քան տոնաներով, տոնայիններով օգտագործել, այդ մուգ երանգի համար, կտճիռների համար շատ-շատերին հետաքրքրում էր, թե այդ ինչ եմ ես օգտագործում։ Տեսեք, մոտիկից ցույց եմ տալիս, որպեսզի անգամ եթե հարկ կա, էկրանը սքրինշոթ անեք կամ մի խոսքով տանեք, խանութները ցույց տաք եւ ձեր բերեք ձեզ այս գելից։ Նման բաներ, երբ որ օգտագործում եք, պետք է պարտադիր օգտագործել ինտենսիվորեն։ Մի օր անեք, հետո 10 օր էլ չանեք, չգիտեմ, սենց ամեն օր էլ պետք է օգտագործեք։ Չգիտեմ, ձեզ համար եթե նախընտրելի է, կարող եք գիշեր օգտագործել եւ քնել։ Ես նախընտրում եմ դիմահարդարումից միաժամանակ մոտ մի ժամ առաջ օգտագործել։ Այսինքն լավ ինքը խոնավեցնում է եւ միաժամանակ հետո դուք արդյունքը կզգաք, որ ձեր աչքի տակը ոնց որ արդեն լավ խոնավեցված է, հայդ կնճիռների ծալքերը հարթված են, ինչ է ջրազրկումից է, չէ՞, մեծամասն թարամում մաշկը։ Այս գելը հենց ապահովում է ջրի բալանսը։ Հիմա անցնենք խոնավեցնողին։ Ներկայումս օգտագործում եմ ահա այս երկու պրոդուկտները։ Սա թողնում եմ հիմնականում իմ սենյակում, դիմահարդարումից առաջ եմ օգտագործում, իսկ սա չնայած այն նաև ծառայում է որպես հրաշալի դիմահարդարման բազա, բայց հիմնականում օգտագործում եմ գիշերները, քանի որ այն շատ թեթև է գիշերը կսելու համար։ Սա էլ մոտիկից ցույց տամ, սա ինձ համար լրիվ անհայտ ֆիրմա էր եւ Wildberries-ով եմ պատկել, եթե ցանկանաք արտիկուլը կտրամ ադրեմ։ Բայց լավն է։ Սա Eco Farm-ն է, կարծում եմ արդեն հայտնի է բոլորիդ գիտեք։ Այսօր սա կսեմ դիմահարդարումից առաջ։ Սա շատ այսպես նուրբ, իսկապես նրբակսուկ է։ Ինձ միշտ թվում է, թե ես ձանձրացում եմ մարդկանց այս տեսակ պրոդուկտներով կիսվելու, բայց արդյոք որ եթե մի օր ինչ-որ մի պրոդուկտ եմ օգտագործում եւ դրա անունը չեմ բարձրացնում, պարտադիր մեկնաբանություններն այնքան շատ են լինում այդ պրոդուկտներով հետաքրքրվող, որ ստիպված եմ լինում հաջորդ օր կրկին արդեն մանրամասնել։ Շուրթերիս էլ օգտագործում եմ այս շուրթերի բալզամը, որը գնել եմ Հայ բելարուսական խանութից, վստահ եմ, որ հնարավոր կլինի նաև իրեն Wildberries-ով ճարել։ Այսպես լավ չի, լավ չի երևում, Sweet Lips կգրեք, կբերի։ Չնայած իմ շուրթերը շատ չեն ճաքճքում, քանի որ ես ջուր շատ հաճախեմ խմում, հետևաբար մարմինը չի ջրազրկվում։ Վերջում նաև օգտագործում եմ ձեռքերի կրեմ, բայց քանի որ լոգանում եմ եւ իմ ձեռքերի կրեմն այստեղ չէ, օգտագործեմ այս մանի լասիոնից։ Այսինքն ամեն առավոտ, երբ արթնանում եմ, գալիս եմ լվացվելու, ատամները լվանում եմ, կատարում եմ այս փուլերը։ Վերջ։ Սենյակի հատակին հայտնաբերել եմ իմ կոսմետիկայի մի մասը։ Էսեք էլ հասել է սեղանիքիս ամենա ծայրը։ Դարակը ընդհանրապես չկա, մի խոսքով ժողովրդ հանցագործինից թվում է գտնելու կարիք չկա, չէ՞, պարզանում։ Սիրելիներս, այնքան է կենտրոնացած առավոտյան խնամքը ձեզ ցույց տալու վրա, որ լրիվ մոռացել էի, որ այսօր մարտի 8-ն է եւ չեմ շնորհավորել ձեզ, միանգամից պես առագարակ առավոտյան խնամքների ցույց տալիս։ Թանկագինները շնորհավորում եմ ձեզ եւ ուզում եմ հիշեցնել, որ այսօրը ոչ թե այսպես մուսի-պուսի, սուսի-փուսիկ լինելու տոնն է, այլ այսօր կանանց իրավունքների պաշտպանության օրն է։ Ավելի շատ պետք է կենտրոնանալ այն ուղությամբ, որպեսզի հնարավորինս մենք մեր հնարավորությունները կարողանանք պաշտպանել եւ ապրել այս կյանքը մեկ անգամ, որը մեզ տրված է, այնպես ինչպես մենք ենք ցանկանում։ Այդ մուսիպուսին մենք ենք ունել, որ մեզ լիքը նվեր տան այդ օրը։ Իսկ եթե ավելի լուրջ, ես ցանկանում եմ, որ յուրաքանչյուրը գտնեք այն երջանկությունը, որը ոչ թե հասարակությունն է ձեզ դեմ տալիս, այլ որը ինքներդ եք ձեզ համար պատկերացնում, հա, օրինակ կարող է, եթե ինչ-որ մեկը իր երջանկությունը գտնում է ընտանիք կազմելու, երեխաներ ունենալու մեջ, թո դա կատարվի իր կյանքում, եթե ինչ-որ մեկը երազում է ֆինանսապես ինքնուրույնանալու, կայանալու եւ լուրջ բաների հասնելու, ես մաղթում եմ իրեն այդ երջանկությունը։ Եթե ինչ-որ մեկի երջանկությունը կկայանա այն ժամանակ, երբ նա սկսի ճամփորդել ամբողջ աշխարհով մեկ, մի խոսքով
ամեն մեկը երջանկությունը պատկերացնում է յուրովի, սակայն մենք շատ հաճախ մեզ ձևացնում ենք, թե մենք երջանիկ ենք այն ստացված կյանքի մեջ, որը մեզ ստիպում է, հա, հրամցնում է հասարակությունը, բայց դուք մասայից առանձնացեք եւ մնացեք ձեր անհատականությունը ու զգացեք երջանիկ այնպես, ինչպես ինքներդ եք ցանկանում, բայց ես մոռացել եի ձեզ ցույց տալ, որ ես ստացել եմ այսօր նվերներ, եկեք ձեզ ցույց տամ, քաղցրավենիք, ինչպես նաեւ սիրելի օծանելիքներից մեկ։ Եկեք սկսենք քաղցրավենիքներից։ Երկար ժամանակ անդադ այսպես մտքիս կա, որ մի հատ փորձարկի Արեստ Տիգրանյանի տիրամիսուն, շատ հետաքրքիր է, ի՞նչ համ ունի։ Դեռ չեմ փորձարկել, համը չեմ կարող ասել, տեսքն այսպիսին է, համի հետ կապված կկիսվեմ մի փոքր ավելի ուշ։ Սա այսպես, հաջորդը քաղցրակերներ, մեկի ինչ ունեմ ես, մեկը ոնց հասկացա երբ ստացրած կաթովը, մյուսը շոկոլադով դոնատներ են, իսկ ահա սա, օ՜, բլյա, արժի որ մարդը 8-ը գար սրա համար։ Իսկ հիմա վերադառնանք օծանելիքին, ուրեմն Մերի խանութից առաջին դեպքը չի, որ Անդրանիկը ինձ համար գնում է օծանելիք, անգամ մեկը հիմա ունեմ, սա գրեթե այն արդեն վերջանում է, երբ ամեն անգամ օգտագործում եմ, չկա այդպիսի մարդ, ով ինձ հետ շփվի ու չհարցնի, մարիս ինչ օծանելիք ես ցանել, ինչ լավն է, այդպես մի հրաշքել այս մեսնա, Ադամ, սիրելի հետևորդներ, ես այս պահին նախապես Անդրանիկին խնդրել էի, որ մարդուտին ինձ ոչ մի նվեր չգնի, քանի որ մարդուտը այն ուրի չի, որ անպայման քեզ պետք է նվեր գնեն, նվերներ եւ վերաբերմունք պետք է ցույց տալ, թե կինը տղամարդուն, թե տղամարդը կնոջը ամբողջ տարվա ընթացքում, այն կանեք, ովքեր ամբողջ տարվա ընթացքում այսպես նվերներ են ստանում անդադար իրենց կողակցի կողմից, հավատացեք, իրենք այդքան ծանր չեն էլ տան, ես այս անգամ եւս խնդրել էի, որպեսզի զերծ մնա որևէ նվեր, մվեր ծաղիկ, մաղիկ եւ այլնից, քանի որ մենք մեր արժեք ճիշտ ասած այլ նպատակներ ունենք, բայց Անդրանիկն ասում է, որ իր սիրտը չեր տանի, եթե ինձ որևէ նվեր չնվիրեր, ովքեր ծանոթ են այս ուտանելիքին, իրենք հիմա կարողանան հստակ պատկերացնել այսպես, թե ինչ բուրմունքի մասն է գնում խոսքը, բայց ես հիմա չգիտեմ, թե ոնց նկարագրեմ, սիրելի հետևորդներ, ես մազերիս եմ նայցանում, որտեւ մազերի վրա երկար է պահպանվում հոտը, ես չեմ կարող հիմա նկարագրել, թե այն ինչ հոտ ունի, ինչ բուրմունք ունի, բայց կարող եմ ասել այսենց, երբ ես հոտը շնչում ես, ուզում ես ես կյանքի ամեն միլի վարկյանը ապրած ու վայելած լինես, ենքան ուրախ ես կյանքի զգում, որ դու կաս ապրում ես, գոյություն ունես, երբ ես հոտը զգում ես, ապրեցնող հոտա, հոտ չէ, ներողություն, բուրմունք, անդադար ասեմ հոտ, շատ եմ հավանել, շատ, ըստ ինձ վերջին շրջանում սա իմ մշտական բուրմունքն է դառնալու, Ջիմի Չո, այս պահեմ, եթե հետաքրքրի դուք էլ ձեռք բերեք, ու հետևորդուհիներն են սկսել արդեն շնորհավորական նամակներ ուղարկել, Տադամ, ես եմ երեք պատրաստել բուրմուչկա, նաև բայց շերտավոր խմորով, երեք շատ ուշ գիշեր եմ պատրաստել եւ վերջացրել, արդեն 12-ից 20 անգամ կործեմ մեկի կողմերներ դեպի գնում, դե տոնականոր է, թող տանը քաղցր լինի, մի խոսքով համի մասն էլ կարծում կարիք չկա ասելու, այսենց է, Վահան չես գալիս, գնանք տեսնենք կարող ենք եմատատիկի համար ձնծաղիկ ճարել թե չէ, համեն մեր ամենօրյա զբոսանքին ենք գնում, հիմա եղանակները տակացել, ամենաքիչը 1.5 ժամ, այդ ամենաքիչը դրսերում ենք, Վահանը ճանճ է տեսել եւ զարմացել, հելո ճանճին, եղավ տղես, հելո, դասապակա, թռավ գնաց, ինչ ես նայում, բալա, այդպես ծնծաղիկ ունեք, ծնծաղիկ, ինչի՞, հա, ման եմ գալիս,
Վերցնեմ ես։ Մեղուներն էլ հետն են գալիս։ Ասում եմ, ծնծաղիկ չկա այս տարի դիֆիցիտ է, քանի որ Արցախից էին բերում եւ սիրել եթե որներից որ ամբողջ թաղամասը ման եմ եկել։ Բարև ձեզ։ Ծնծաղիկ չկարողացա ճարել ու այս ոչ պակաս գեղեցիկ ծաղիկները գնաց վերադառնում ենք տուն Էմա տատիկին։ Ներիխեն լավ պահումովանին, թողնեմ գնամ, ինչ անեմ, թե տերեխուն տանեմ մեր տուն։ Տուն եկանք ու տարել եմ Վահանին, որ քնածնեմ, իր քնելու ժամներ եւ դեռ մբանել անցել էր, քանի որ դուրսը շատ տաք էր, շատ երկար ենք մնացել դրսում, յետ ենք վերադարձել միայն նրա համար, որ ոտքերը մեր արդեն ցավում էր։ Հա, ու եկել ենք պարկացել եմ, որ Վահանին քնածնեմ ու սկսվեց հեռախոսազանգերը։ Էդ ինչ լավ, այդքան շատ եղբայր ունենալը, լուրջ եմ ասում, հերթով բոլորը, քերուս տղեկը, իմ եղբայրները մի խոսքով զանգահարում էին ու Վահանին ես պարկացնում էի, որ մի կերպ քնածնեմ, այսպես համոզում էի, որ արդեն ինձ ձևացնում էի, իբրև ես արդեն քնածեմ, տուն զանգ գալիս էր։ Ինձ էլ որ զանգա գալիս հեռախոսով, հեռախոսից միացված ժամացույցին ամբողջ տնով մեկ մի հատ այսպես ձայնա բարձանում, Վահանը հելում էր, ծափեր տալիս, որ հրաշալի է, էլի փրկվեցի քնելուց, հետո անջատում էի, խոսում վերջացնում էի, պարկացնում էի քնելուն մյուս եղբայրը եւ այսպես շարունակ, արդյունքում Վահանը հիմա արթուն է։ Իսկ ես այստեղ ձկամիս եմ համեմում, քանի որ Անդրանիկը այսօր մեզ որոշել է ձկան խորոված պատրաստել մեզ համար, բայց ես ինչի՞ եմ ես համեմում, թող ինքն էլ գա համեմի։ Լավ, ոչինչ։ Ձկները իշխանը կարմիր կնիտսը բաստում են դրել։ Ես արդեն իրենց այդ միասին եմ դրել։ Ձով հա, դե ոնց անի, իշխանը տեղանի։ Նա բան հարցնեմ նոր, որ խնդիր չառաջանա։ Այսի որ բերեմ մատուցելուց, շարես մի անգամից սրա մեջ սոխը կանաչներ լցնեմ, սենց դնենք սեր։ Հայ, բայց մաքրել է, դի մենք արգելիներս։ Այս սենց է փակում։ Եվ տանում ենք կրակին, ես սա Վահանին վերցնեմ ու գամ։ Ձուկ ենք խորովածանում։ Պիսա, նյանի։ Նյանի, նյամի, հետագիտես է, նյանի, որ ասում։ Ե՞, եք չու նկարեմ, հա՞։ Չի՞ս ուզում նկարեմ։ Դե դուշ ենա։ Ես։ Հստակ որոշել էի, որ անպայման մարտուտին ընթարաջ ինչ որ գեղեցիկ երգ կնվիրեմ հետևորդերին, բայց լինում է չէ, որ ոչ մի կերպ չես կողմնորոշվում, ասենք օրինակ լիքը անեկդոտ գիտես, բայց որ ասում պատմի, չես կողմնորոշվում, որը պատմես, կամ լիքը երգեր գիտես, բայց որ մեկը խնդրում եմ գեղեցիկ երգ երգես, չգիտես որը երգես, ոչ մի բան չի գալիս մտքիդ։ Այդ վիճակն է հիմա իմ մոտ, օրը գրեթե ավարտին է հասնում, մարտի 8-ը վերջանում է, բայց ինձ մոտ ոչինչ չի գալի մտքիս։
Մի երգ կա, որը որ չգիտեմ, որքանով լավ կստացա, այնքան էլ լավ չեմ տիրապետում այդ երգին, բայց փորձենք, ոչ երաժշտություն կա, ոչ ոչ մի բան։ Ամեն դեպքում, եթե այս երգը ստացվի, եւ ես չամաչեմ հրապարակեմ, եկեք նվիրենք մեր տատիկներին։ Նույնիսկ մեր մամաներին, քանի որ ապագայում եւս տատիկ կդառնան, անգամ ինքներս մեզ մենք էլ ենք մի օր տատիկ դառնալու։ Եվ այսպես երգը կոչվում է Տատիկիս։ Հիմա հերվից եմ քեզ գրում, գիտեմ հաճախ ես նեղանում, սպասում ես իմ զանգին, կարոտով տխրագին տես, վարդեր եմ բերել քեզ համար, որ ցանես մի վարդ ճանապարհ, դեպի այն օրերին, երբ եղել եմ քո կողքին տես, վարդեր եմ բերել, լա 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 լա, անունդ ինձ ես փոխանցել, քեզ հետ անհոգ եմ միշտ եղել, հիմա էլ մեծացել, քեզանից հեռացել եմ ես, վարդերդ նորից են ծաղկել, հուշերով սիրտդ են լցրել, աչքերդ մի քիչ թաց, ժպտում ես մոլորված տես, եկել եմ քեզ մոտ վերջապես, լա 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 ստացվեց, ստացվեց։ Սիրելիներս, ես դեռ նախորդ վլոգում դες խոստացել էի, որ պետք է այս մի քանի հնացած կոսմետիկաներին հնացած կամ վիրավոր կյանք տամ, եւ ինչ պետք է անեմ։ Ուրեմն տեսեք, սա պուպայի շրթներք է, գույնը շատ լավն է, բայց իջ տուփը փոկվել էր, եւ ես այն սոսնձել եմ, եւ իրականում շատ տգեղ է, եւ մի տեսակ հաճելի չլինի իրեն օգտագործել։ Սրա պատյանը պետք է փոխենք, եւ սա անկեղծ ասած այս երանգը վարդագույն, մի տեսակ չգիտեմ, չեմ կարողանում վերջին շրջանում այս վարդագույնը օգտագործել, դրա համար իրեն պետք է մի փոքր երանգա փոխեմ, կանեմ ահա այս մարմնագույն շրթներկի օգնությամբ, մեծ անցքը շրթներկի վրա բացել է Վահանը Մատիտոս, մի խոսքով փչացրել եմ։ Այսենց, եւ հավանաբար այս շրթներկը կտեղափոխեմ այստեղ, իսկ սա կոնսիլեր է, սիրելի հետևորդներ, որի ժամկետն արդեն անցել է, ինչքան պետք էր օգտագործել եմ, բայց տուփը շատ հարմար է, որպեսզի իրեն շրթներ կստանամ եւ վրցնով օգտագործեմ այդ շրթներկը։ Հիմա ինչ ենք անում, հայտիկի օգնությամբ հանում ենք այս կոնսիլերը, քանի որ մեզ այն այլևս պետք չէ։ Ահա, ինչպես տեսնում եք, այն ամբողջությամբ մաքուր է, դնենք մի կողմ, եւ եկեք այս երկու շրթներկերի երանգները նախ մի հատ կարգավորենք, այսինքն դիտալ ենք վերցնում, արկում ենք այստեղ։ Ամի լավ սրփում ենք, քանի որ ուզում եմ հենց այս դուփի մեջ լցնել, այս Nix-ի շրթներկը շատ եմ սիրում, առասարակ Nix ֆիրման շատ եմ սիրում, ուզում եմ իդ վերադարձնեմ այս դուփի մեջ։ Սա սիրելի հետևորդներին բազմաթիվ մոմերի հավաքածուներից մեկն է, մոտավետ մոմեր շատ եմ սիրում եւ լիքունն է։ Եվ այս շրթներկը պահում ենք կրակի վրա, որպեսզի ձուլենք եւ սարքենք, ստանանք ընդհանուր 1 երանգ։ Եթե ձերքի տակում չկա, կարող եք նաեւ գազոջախին, դա խնդիր չէ։ Չափից շատ գտված վարդագույնը մի փոքր մեղմացա, որին ավելի հաճելի կլինի օգտագործել։ Իջեցնում ենք սա ամենը ներքև, հա, որ լիքը տեղ լինի։
կլցնելու։ Հիմա անցնենք երկրորդին։ Սա երանգ չենք փոխում ընդամենը, սա տեղափոխելու եմ այստեղ։ Վերջ։ Այժմ այս երկու շրթ ներկերը զգուշությամբ տեղափոխում ենք սառնարան։ Ես այն ձեզ ցույց կտամ մի քանի ժամից, որ լրիվ սառը վիճակում լինի և օգտագործման ենթակա լինի։ Ձեզ եկեք փորձարկենք առաջի շրթ ներկը, երանգը։ Այսպիսին է, մի փոքր էկրանը ավելի մուգ է փոխանցում, բայց այն ավելի բաց է։ Հնարավոր է հեշտ վերցնել։ Եվ հեշտ գործածել։ Երանգը ինձ շատ դուր է գալիս, շատ։ Դա այսպիսի շրթներ կստացվեց, այն կարելի անգամ պայուսակի մեջ էլ տեղավորել և տանել, ինչ-որ մի տեղ։ Անցնենք հաջորդին։ Խնդրեմ։ Ահա այսպիսի երանգ էլ այս շրթներից։ Ամենօրյա շատ հաճելի երանգ է, ըստ իս։ Ներս կցանկանայի նաև անդրադառնալ նախորդ վլոգում խոստացած թեմաներից մեկին և այդքանով ավարտել այսօրվա վլոգը։ Հետևորդուհիներիցս մեկը խնդրել էր, որպեսզի մի փոքր ավելի մանրամասն պատմեմ։ Նախ ես նա ցույց տամ լվացքի մեքենան, հետո նոր մանրամասն։ Ներս այս լվացքի մեքենան է LG ֆիրման։ Խնդրեմ։ Իր տարողությունը շորը լվանալու համար 7 կիլոգրամ է, չորացնում է 4 կիլոգրամ։ Ահա այսպես միանում է, այստեղ կառավարվում է, ունի բազմաթիվ ֆունկցիաներ, բազմաթիվ, բայց քանի որ հիմա այս լվացքի մեքենայի գովազդը չենք անում, այդքան չեմ մանրամասնի իր ֆունկցիան հետևորդուհի ջան։ Երբ ես նոր էի գնել իմ չորանոցով լվացքի մեքենան, իմ հետևորդներից բավականին զգալի մասը գրել էին, որ իզուր ես գնել, այն իրեն չի արդարացնելու, փչացնում է հագուստը, միևնույն է, չես օգտագործելու, անիմաստ բան է, կամ լավ չի չորացում եւ այլն եւ այլն։ Եթե անկեղծնեմ, ես այդ ժամանակ այսպես թևաթափ եղա, որովհետեւ այն մաչելի չէ իրականում եւ բնականաբար բոլորն էլ կափսոս են, եթե անգամ եթե էժան էլ լինի, եթե ինչ-որ բանի համար դու գումար ես ասում ու դա չես օգտագործում կամ իր նպատակին չի ծառայում, բնականաբար արդեն մի փոքր սրտնեղում ես։ Ես էլ էի սրտնեղել, բայց օգտագործելուց հետո հասկացա, որ սա իմ կայացրած որոշումներից ամենաճիշտն է եղել և Անդրանիկի կատարած գնումներից ամենախելացին։ Ուրեմն տեսեք, սիրելի հետևորդներ, ես չգիտեմ, թե ում լվացքի մեքենան, չորանոցով լվացքի մեքենայի մասին է խոսքս, ինչ ֆիրմա է, ինչ բրենդ է, ինչպիսի ֆունկցիաներ է իրականացնում և ինչպես եք այն օգտագործում, ես հիմա խոսում եմ միայն իմ անունից։ Ովքեր կցանկանան իրենք էլ իրենց օգտագործած լվացքի մեքենայի առավելությունների և թերությունների մասին խոսեն, խնդրում մեկնաբանություններում գրեք, որպեսզի հետևորդուհին հեշտ կողնորոշվի։ Ուրեմն տեսեք, լվացքի մեքենայով դա կլինի թե չորանոցով, թե առանց չորանոց, այնտեղ ուշադրություն մի դարձրեք, Վահանը խաղում է, պետք է հագուստը լվանալ այնպես, ինչպես նշված է հագուստի պիտակի վրա։ Այն շորերը, որոնց վրա քարիկներ կան, կամ այնպիսի այսպես դիպեր են կպցրած, որոնք բարձր ջերմաստիճանից հնարավոր է, որ պլոկվեն դուրս գան, բնականաբար այդ շորերը չորանոցով չորացնել հնարավոր չէ, բայց եթե հաշվի առնենք, որ մենք ամենուր քարիկներով շորեր չենք հագնում, այսպես փայլփլուն կամ երեկոյան շքեղ զգեսներ, որոնք միանշանակ կպճացնեն չորանոցը, առհասարակ լվացքի մեքենան ձեռքով են լվանում ես նման շորերը, կամ ենթադրենք օրինակ կեղծ կաշվից շորերը, բնականաբար դրանք փչացնելու են, որտեղ ինքը շատ-շատ բարձր ջերմաստիճան է տալիս, ու այդ բարձր ջերմաստիճանը շնորհիվ է հագուստը չորանում ընդամենը 1.5 ժամվա ընթացքում, 1.5 2 ժամ նայած, թե ինչ քանակությամբ է հագուստը, ամենուր նուրբ շորիկներ չեն հագնում, ամենուրի իմ հագուստը սա է, և ենթադրենք օրինակ, եթե վաղը ինձ սա պետք լինի, անգամ 3 ժամ հետո սա ինձ պետք լինի, ես կարող եմ այն գցել։
Ընդամենը պլյուս 30 աստիճանի տակ կես ժամով պարզապես ցայել, որպեսզի մաքուր լինի լվացվի, եւ այն չորացնել ու միանգամից լվացքի մեքենայի մեջ իցել, հենց հանել ու հագնել։ Խուսափում եմ չորացնել սպիտակեղենը, որովհետեւ սպիտակեղենին շատ ճմրթում է, եւ դրանից հետո հարթուկելը բավականին դժվար է դառնում։ Միանգամից հանում ու դրսում եմ չորացնում։ Իհարկե, եթե հենց այդ պահին, նույն պահին, երբ որ արդեն չորացրեց, վերջացրեց, հենց այդ պահին դուրս հանենք լվացքի մեքենայի մեջից ու նույն պահին տանենք հարթուկելու, համեմատաբար հեշտ կլինի։ Բայց օրինակ, եթե դա մնա, թեկուզ ընդամենը մի 20 րոպե մնա մեքենայի մեջ, ենթադրենք այդ պահին հարմար չի եղել, օրինակ դունը մարդ կա, չես կարող հանել ու հարթուկել, եթե մի փոքր ինքը մնաց, արդեն հնարավոր չի լինի։ Ինչպես նաև այնտեղ հետևորդներս բողոքելին, որ մի փոքր խոնավություն է պահպանում, դա պահպանում է այն դեպքում, երբ չափից շատ են խցկում շորերը, չի կարող ան տարածք չի մնում իրեն, որ չորացնի։ Իր վրա քաշի տեղ կա, չափ կա, պետք է առաջնորդվել դրանով, որպեսզի կարողանա նորմալ չորացնի։ Ես էսպես ասեմ, քանի որ ինձ շատ էին ասում, դու դա հաստատ չես օգտագործել ու դժգոհ ես մնալու, ես ասեմ, որ սա արդեն երկրորդ ձմեռն է, դե ամռանը կարիք չկա, քանի որ ամռանը 15 րոպե հետո էլ արդեն հագուստը դրսում չոր է, գումարած դրան արևից վիտամին է ստանում, իմաստ չունի, այսինքն չորանոցով չորացնել, իմ ամբողջ խնդիրը ձմռանը հագուստ չորացնելն էր, այն դեպքում, երբ ես տանը ունեի փոքրիկ երեխա, ավերջում ինձ արդեն չոր և մաքուր հագուստներ էին պետք լինում։ Երբ որ մտնում էին մեր տուն, մեր տան ամբողջ այս բաքսի այդ սեկցիաների վրա, ամբողջությամբ այդ երեխայի ռետուզներն էր փռած, ամեն երեկո մեր բոլորի հագուստները ամենօրյա մշտական օգտագործող խցկում եմ լվացքի մեքենայի մեջ, սեղմում եմ, լվանում եմ, չորացնում եմ, եւ առավոտյան ինձ մատուցում է ամբողջությամբ չոր եւ լրիվ հագնելու ենթակա հագուստներ։ Հիմա երկու ձմեռը ես արդեն սա օգտագործում եմ, երկու ձմեռը ես չորանոցը ինձ օգնում է, որպեսզի ես այդ ժամանակ չծախսեմ լվացք փռելու վրա, հետո այդ լվացքը հետ հավաքելու վրա, սպասել մինչեւ չորանալու վրա, ես ինչպես կարող եմ դժգոհել այս լվացքի մեքենայից ու ասել ոչ մի գնեք, եթե ինձ հարցնում եք գնեք թե ոչ, ես ասում եմ՝ միանշանակ գնեք։ Պարզապես պետք է իր լեզուն հասկանալ, թե իրեն ինչպես օգտագործել։ Այսքան սիրելի հետևորդներ, ովքեր դժգոհ են իրենց լվացքի մեքենայից եւ հստակ պատճառներն են, խնդրում եմ մեկնաբանություններում գրեք, ովքեր գոհ են եւս գրեք, որպեսզի իմ հետևորդուհին միայն իմ կարծիքով չառաջնորդվի, հա, ընդհանուր գա եզրահանգման։ Իսկ ես ձեզ ասում շնորհակալություն իմ տեսանդը մինչեւ դիտելու համար, հույս ունեմ ձեզ դուր եկավ, չփոշմանեցիք, որ այս մի քանի րոպեն անցկացրեցիք ինձ հետ, իսկ ես գնամ տեսնեմ Վահանը, խաղալիքներին է ճոկում մեջտեղից թե Անդրանիկին, գնամ փրկեմ մի խոսքով։ Եղեք առողջ եւ երջանիկ, կհանդիպենք շատ շուտով։